Միայն կորոնավիրուսի պատճառով արձանագրված մահերի քանակը գերազանցում է 3000-ը։ Ավելի քան 166 000 մարդ վարակվեց կորոնավիրուսով։ Մենք արդեն խոսել ենք դրա մասին շատ, որ հանձնաժողովի նպատակն է վերհանել այն բոլոր խնդիրները, որոնք մենք ունեցել ենք, ուսումնասիրել դրանց լուծման ուղղված կառավարության եւ պարետատան միջոցառումները եւ ներկայացնել նաեւ համապատասխան առաջարկություններ։ Ակնհայտ է, որ վերջնանպատակը պետք է լինի երկրի ինստիտուցիոնալ կարողությունների մեծացումը նման համավարակներին դիմակայելու համար, որոնցից ապահովագրված չէ ապագան որևէ երկիր։ Գիտենք նաև, որ սպասում են տարբեր այլ համավարակի փուլեր, եւ կարծում եմ, որ ինստիտուցիոնալ առումով մեր երկրի զարգացումը միայն կնպաստի դրան, իշա մեր ժողովրդի եւ պետության։ Այն ժամանակաշրջանում, որը որ այս քննիչ հանձնաժողովը ենթադրվում էր եւ ընդդիմությունը նախաձեռնել էր, աշխարհում խոսքեր գնում, որ 2021 թվականի գարնանը միջև հնարավոր է վակցինացիան եւ համավարակը նահանջի։ Առնվազն հիմա մենք տեսնում ենք, որ նման բանի մասին չենք կարող խոսել, առավելին այն ժամանակաշրջանում, եթե Հայաստանը որոշակիորեն ավելի առաջանցիկ տեմպեր էր գրանցում, եթե դուք ուսումնասիրեք, ըստ էության վիճակը տրամաբգծորեն հակառակն է եւ ամեն օր Հայաստանը ավելի նահանջ է ապրում եւ կարող ենք ասել, որ այդ պայքարի, եթե արդյունավետության չափորոշի չդնենք միայն վարակվածների թիվը, հետեւաբար կարող ենք ասել, որ համատաղբար ավելի բարմոքը, բայց այս էլ սխալ պնդում կլինի, որտեվ գործընթացը չի ավարտվում։ Օրինակ, ո՞նց եք դուք պատկերացնում այս քննիչ հանձնաժողովը, որը որի դեպ դուք էլ մասնակցում եք, օրինակ համանման մետաղական հանքերի ու ոչ մի բան ըստ էության մեծապես արդյունքը 0 էր, ու հիմա մենք ներքաշվում ենք մի գործընթացի մեջ, որ դրա արդյունավետության գնահատականը դեռ աշխարհում չկա։ Չկա որնա լավագույն մոդելը, որին որ պետքա հետևել։ Այի, օրինակ, թշնագրիպի մասով, որը եղել է։ Կա ինչ-որ մի երկիր, որը հիմա էտալոնային, ասում այսի արդյունավետ քայլերի համախումբ էր, որ դրա մասով չկա։ Ո՞նց ենք մենք պատկերացնում գնահատենք այս հանձնաժողովի առաքելությունը որպես արդյունավետություն։ Հանձնաժողովում կան մասնագետներ, տնտեսագետներ, իրավաբաններ։ Մենք միասին համատեղ կքննարկենք այն ամենաարդյունավետ չափորոշիչները, ինչպես նաև մեթոդաբանությունները, թե ինչպես կարելի է գնահատել այդ արդյունավետությունը, դա առաջին։ Կարծում եմ, որ մենք շատ հնարավորություն կունենանք նաև քննարկել դրանք աշխատանքային կարգով։ Մենք առավելապես կհենվենք նաև փորձագետների կարծիքների վրա։ Դրա համար շատ հաճախ նաև դիմում ենք հանրությանը, որպեսզի փորձագետներին, որպեսզի կիսվեն իրենց ու իրականացրած ուսումնասիրություններով, իրենց եզրահանգումներով։ Մենք պահանջելու ենք տեղեկատվություն, թե պատկան մարմիններից, թե փորձագետներին ենք դիմելու, որպեսզի կիսվեն իրենց ուսումնասիրություններով, եւ ես կարծում եմ, դեռևս մենք բավարար ժամանակ կունենանք այդ հարցերին անդրադառնալ։ Հեղինակության ռիսկը անչափ կարևոր է, սկսում եմ ձեր հարցադրումը եւ մտահոգությունը, եւ ես կարծում եմ, որ արդյունավետ աշխատելու դեպքում մեր հանձնաժողովը կկարողանա ապահովել այնպիսի արդյունքներ եւ ներկայացնի հանրությանը, որպեսզի այդ հարցադրումը չլինի։ Այդ դեպքում ինքը ավտոմատ անիմաստ է դառնում երկրորդ կամ երրորդ հարցերի քննարկումը։ Ես իմ անհամաձայնությունն եմ հայտնում խորհրդանական մեծամասնության հետ, ինչու, որովհետեւ մենք առ այս պահը չենք ստացել COVID-ի հետ կապված բազմաթիվ հարցերի պատասխաններ, հա, չենք ստացել, թե այդ COVID հիմնադրամի գումարները ինչի վրա են ծախսվել, չենք ստացել, թե ինչի շտապօգնության մեքենաները չէին արձագանքում, ինչի էին մարդիկ մեռնում տներում, ինչի էր նախկին առողջապահության նախարարը իր համար ստեղծել ֆավորիտ բժշկական հաստատությունների ցանկ, եւ միայն այդ բժշկական հաստատություններն էին ստանում պետ պատվերը COVID-ի հետ կապված, այսինքն ես կարծում եմ, որ հանձնաժողովը ինքը բավականաչափ օրակարգ ունի քննարկելու, հասկանալու համար, թե միչեր հիմա արվածը ինչի է եղել այսպիսին, ինչ բացթողներ են եղել, որ մենք շարունակում ենք թե մահացության, թե վարակվածության թվով աշխարհում լինել առաջատարներից մեկը։